Վաղն արդեն այս մեքենաները չեն կարող կայանվել օպերայի մերձակա հատվածում, Մաշտոցի պողոտայում, Թումանյան-Սայատնովա փողոցներում։ Նման կարույց տեսել էինք թերևս միայն Արտասահմանյան ֆիլմերում։ Նախատեսված ժամկետից շուտ շահագործման է հանձնվում Ազատության հրապարակի ստորգետնյա ավտոկանգառը։ Այս կայանատեղին այսօր բացելով մենք այդ հարցը հիմնական չենք կարող լուծել, բայց հավատացեք, որ կենտրոնի վիճակը բավականին կլուծվի։ Կայանատեղին եռահարկ է նախատեսված 500 ավտոմեքենայի համար, շինարարությունն արժեցել է մոտ 4 միլիարդ դրամ, կառուցողը իտալական հայտնի Ռենկո ընկերությունն է։ Ավտոկանգառի մուտքն ու ելքը Թումանյան փողոցից են, ամեն հարկ ունի 2 հատված, որոնք իրարից անջատվում են էվակուացիոն դռներով, դարպասներով և պատնեշներով։ Հանրապետության նախագահի առաջին տպավորությունները կառույցից դրական են։ Քաղաքապետը տեղեկացրել, որ ծրագիրը շարունակվելու է ամբողջ կենտրոնը մեքենաներից բեռնաթափելու համար։ Այս նախագծով կան 2 ստորգետնա նոր կայանատեղիներ, որ մենք պատրաստվում ենք ունենանք, դա Շառլ Ազնավուրի հրապարակի ստորգետնյա կայանատեղին պետք է լինի և Սախարովի հրապարակի ստորգետնա կայանատեղին։ Թե որքան կլինի ավտոկանգառի վճարի չափը, առայժմ պարզ չէ, քաղաքապետանը օրենքի նախագիծ է ներկայացրել ազգային ժողով։ Օրենքի նախագծում կոնկրետ վճարի չափը դրել ենք ժամը 100 դրամից մինչև 500 դրամ, այսինքն կարող է լինել և 100 դրամ, և 150, և 200, վերջնական քանի, որ դեռ չենք որոշել, չեմ ուզում հայտարարեմ։ Նույն այդ օրենքի նախագծով պետք է կառնակարվի նաև վերգետնյա ավտոկանգառների հարցը։ Այնպես որ ամեն պատահական մարդ այսօր գումարներ չի հավաքի, և այն գումարները, որոնք կգոյանան կայանատեղիներով, բոլորը կուղվեն ուղիղ Երևան համայնքի բյուջե։ Եվ ընդհանրապես այսուհետ յուրաքանչյուր բազմաբնակարան շենքի նախագիծ հաստատելիս յուրաքանչյուր բնակիչ պետք է ունենա առնվազն 1 ավտոկայանատեղի։ Իդեպ բացի ստորգետնյա ավտոկանգառից ամբողջությամբ վերականգնելու բարեկարգվել է Ազատության հրապարակը։ Թումանյանի և Սպենզիալյանի արձաններն ավելի թարմ տեսք ունեն, տեղադրվել են լրացուցիչ նստարաններ, կառուցվել է արտաքին լուսավորության նոր ցանց։ Մոտ ապագայում Երևանը կունենա նաև նոր հեծանվահրապարակ։ Նախագահ Սարգսյանը ծանոթացել է նոր հեծանվահրապարակի նախագծին։ Ծովակալ Իսակովի պողոտայի հարևանությամբ կառուցվող հեծանվահրապարակը նախատեսված է 3200 հանդիսատեսի համար։ Հեծանվահրապարակի շինարարությունը մեկնարկելու է մոտ օրերս։ Կառուցման նախահաշվային արժեքը մոտ 6 միլիարդ դրամ է։